Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի ընտրության հարցը, և սա շատ կարևոր է, որովհետև մենք խոսում ենք մի ինստիտուտի մասին, որը այսօր աշխարհում Հայաստանը ներկայացնում է բավականին բարձր մակարդակով, և մարդու իրավունքների պաշտպանի հայաստանյան գրասենյակը մակում ունի վստահելիության ամենաբարձր նշաձողը։ Սա շատ կարևոր արձանագրում է և նաև կարևոր մարտահրավեր մեր թեկնածուի համար, որպիսի առնվազն պահպանի այս նշաձողը։ Իսկ սա շատ կարևոր է։ Եվ ուզում եմ ելույթս կառուցել հետևյալի շուրջ. Հասարակության մեջ քաղաքական դաշտում ընդհանրապես շատ է խոսվում մարդու իրավունքների պաշտպանության, մարդու իրավունքների պաշտպանության անհրաժեշտության մասին, բայց մեծապես մենք պետք է հասնենք նրան, որպիսի մարդը ինքը զգա պաշտպանված է Հայաստանում։ Քանի կոնկրետ գործիքակազմի կիրառմամբ մարդը չի հասկացել, որ հենց ինքը պաշտպանված է, մնացած դեկլարատիվ բնույթի հայտարարություններ առանց փաստերի մնալու են օդում կախված, և սա շատ խնդրահարույց է լինելու։ Մարդը պիտի զգա, որ իր իրավունքները չեն ոտնձգվում։ Մարդը պիտի զգա, որ գործնականում ոչ թե կառավարությունը, իշխանությունը խոսում է մարդու իրավունքների պաշտպանության մասին, այլ պաշտպանում նրանք։ Եվ այս առումով շատ կարևոր դեր ունի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը և մարդու իրավունքների ապագա պաշտպանը, ով պետք է ոչ միայն հայտարարություններով սահմանափակվի, ինչպես դուք նշեցիք Տիկին Գրիգորյան, այլ ձեզ վերապահված ընտրվելու դեպքում շատ ավելի կարևոր գործիքակազմերի կիրառմամբ, որի արդյունքում հնարավոր կլինի հասնել անհատապես քաղաքացու իրավունքի պաշտպանությանը։ Ես ուզում եմ նաև արձանագրել, որ հետպատերազմական Հայաստանում իհարկե մարդու իրավունքների պաշտպանության առաջնահերթությունները շատ են փոխվել։ Եթե մենք նախկինում պիտի խոսեինք ներքաղաքական տարբեր բնույթի այլ բնորոշումներով մարդու իրավունքների պաշտպանության մասին, հիմա մենք շատ ավելի խորքային խնդիրներ ունենք։ Ես երեկ եմ վերադարձել Գեղարքունիքի մարզի առաջնագծում տեղակայված այլևս բնակավայրերից։ Մարդիկ ունեն կենսական իրավունքների պաշտպանության խնդիր, մարդիկ ունեն ապրելու, կյանքի իրավունքի խնդիր, մարդիկ ունեն իրենց ունեցվածքը պահելու խնդիր, որովհետև թշնամին Կուտ համայնքում 80 գլուխից ավել անասուն հափշտակել է և չեն կարողանում պաշտպանել իրենց իրավունքները Հայաստանի Հանրապետությունում։ Չեմ խոսում, որ փոխհատուցում չի տրվել մինչ օրս, որևէ տեղաշարժ նրանցից հափշտակված միակ ապրուստի միջոցի մասով չկա տեղաշարժ։ Թշնամին շարունակում է մարդկանց կյանքի իրավունքի սպառնալիքներ կիրառել, և ինձ ահազանգեցին, որ շատ հաճախ ազդեցիկ լույսերով գիշերվա ժամերին թիրախավորվում են քաղաքացիների տները զուտ հոգեբանական ճնշում գործադրելու համար։ Սա խնդիր է, որ մենք պիտի բոլորով հասկանանք, ինչ կարող ենք անել և ինչ ենք անում, որովհետև քաղաքացին միայնակ է մնացել սահմանամերձ բնակավայրում։ Եվ քաղաքացին պիտի զգա, որ այսօր մենք այստեղ խոսում ենք մարդու իրավունքների պաշտպանությունից, ինքը պաշտպանված է, և այստեղ անընդհատ խոսել, որ ամեն ինչ արվում է կամ ամեն ինչ շատ լավ է, եկեք իրականության աչքերին նայենք ուղիղ, ամեն ինչ այդքան լավ չէ, որովհետև արժանապատիվ կյանքի խնդիր ունենք մենք Հայաստանի առաջնագծում։ Մենք առաջնագծում ապրող քաղաքացիներին խթանելու խնդիր ունենք և նրանց իրավունքները պաշտպանելու խնդիր ունենք որպես երկիր։ Ես ահազանգեր ստացա այն մասին, որ անգամ կապի խափանում է արձանագրվում վերջի շրջանում, այսինքն թերևս հատուկ տեխնիկա է տեղադրված, երբեմն խլացուցիչներով անջատվում է ուղակի հեռախոսակապը, ինտերնետ հասանելիությունը։ Սա խնդիր է, որ պետք է մենք հրատապ ուշադրություն դարձնենք, որովհետև մի անգամ ես բարձրաձայնել եմ այդ մասին, Շուշիում տեղադրված խլացուցիչները երբեմն Ստեփանակերտի հատուկ կապերի և շատ այլ կարևոր գործիքակազմերի կիրառումն են խոչընդոտում, ու մինչ օրս այդ խնդիրը շարունակում է մնալ, և դա չհասնի հայկական սահմաններ։ Ես ստացա ահազանգեր այն մասին, որ Նորաբաք համայնքում ջրի ակունքները այս պահին գտնվում են ադրբեջանական վերահսկողության տակ, ինչը խնդրահարույց է, և մարդիկ սկսել են ջուր կրել այլ բնակավայրերից, և մենք այստեղ խոսում ենք մարդու իրավունքներից։ Եվ ուզում եմ նաև արձանագրել մարդկանց առողջության իրավունքի մասին, երբ ստացա նույն ահազանգերը, որ դիալեզով հիվանդները
չունենալով տրանսպորտի միջոցներ, ստիպված են լինում անձնական միջոցներով, որոնց բացակայությունը կամ սղությունը բոլորի համար գաղտնիք չէ, հասնել հնարավոր մոտակա բնակավայր, որը կարող է լինել մարտունին մոտ 80 կիլոմետր է, և հոգալ իրենց կենսական նշանակության առողջության իրավունքը։ Նաև ուզում եմ ասել, որ մենք շատ խնդիրներ ունենք սրան զուգահեռ արդարության և արդարադատության մասով։ Եվ արդարության ընկալումը շարունակում է խնդրահարույց մնալ, և արդարադատության իրականացումը շարունակում է խնդիրներ առաջացնել հասարակության միստ վարձանգվածի մոտ։ Նաև չեմ կարող շրջանցել համայնքների առկա այսօրվա իրավիճակը, երբ ես արձանագրեցի, որ փաստացի կան համայնքներ, որոնք չեն ձևավորվել, իսկ հինը լուծարվել է օրենքի ուժով, և ստացվում է, օրինակ, վարդեն իսկ խոշորացված համայնքը գոյություն չունի, չի ձևավորվել, քանի որ ինչ-որ դատական գործընթացների մեջ է և նոր գործընթացը հապաղում է, և ստացվում է, որ այս պահին կան համայնքներ, կոնկրետ ես ահազանգեր ստացա Սոտքից, Գեղամասարից, որտեղ իրենք առաջիկայում ունենալու են լուրջ պրոբլեմ, որովհետև այս ամիս չեն կարողանում վճարել լիզինգային իրենց պարտքերը և ունենալու են խնդիրներ բանկերի հետ, չեն կարողանալու վճարել կոմունալ ծառայությունները, որովհետև իրենք իրավասու չեն այլևս վճարել, այսինքն իրավական անհաղթահարելի խնդիրներ կան, որոնք որ հրատապ լուծում են պահանջում։ Եվ նաև ուզում եմ արձանագրել, որ ինչպես Վանաձորում, Վարդենիսում, այստեղ մեր գործընկերները շատ խոսեցին, ունենք կալանավորված համայնքի ղեկավարի թեկնածուներ, որը ևս խնդրահարույց է, և այս մասով անհնար է չբարձրաձայնել, որ այդ թեկնածուները չէին գտնվում քաղաքական հետաքրքրությունների կամ իրավապահների հետաքրքրությունների շրջանում, մինչև այն պահը, երբ ընտրվեցին։ Ես ուզում եմ նաև արձանագրել մարդու իրավունքների պաշտպանության թիրախային այլ խնդիրներից, որոնց մասին այստեղ ևս խոսվեց հանրային նշանակության կամ հանրային գործիչների թիրախավորման մասին, որովհետև մենք տեսնում ենք հատկապես կանայք և հանրային գործիչները, մարդիկ, ովքեր որ երբևէ որևէ խոսք են ասում, անմիջապես, եթե նրանք իշխանության տեսակետի հետ չեն համապատասխանում, անմիջապես թիրախավորվում են ու դա արվում է ամենաբարձր մակարդակով։ Իսկ դրա դեմ, Տիկին Գրիգորյան, ես չգիտեմ դուք ինչ գործի կակազմ ունեք, բայց հասարակության առողջացնելու և ատելության մթնոլորտի դեմ նառնելու համար շատ կարևոր է ձեր գործի կակազմերի կիրառումը։ Եվ նաև ուզում եմ արձանագրել լատվամիջոցների նկատմամբ այսօրվա վերաբերմունքը, շատ տխուր է արձանագրել իհարկե, որ լրագրողի իշխանությունը խնդիրները ստեղծում լրագրողի համար կամ լրագրողի իշխանությունը թիրախավորում է լրագրողներին, ամենալավ կամ ցանկալի բնութագրումը չէր և ցանկալի իրավիճակը չէր, որ կարելի էր արձանագրել։ Եվ վերջում ուզում եմ արձանագրել, որ այնուամենայնիվ մարդու իրավունքների պաշտպանության վերաբերող խնդիրները մեր երկրում շատ են, և շատ ցավալի է, որ այդ խնդիրները հիմնականում խլացվում են նախկին ու ներկա դիսկուրսի մեջ։ Անընդհատ տեղափոխելով բոլոր խոսակցությունները նախկին դաշտ, նախկին ու ներկայի տիրույթ, մենք 21-րդ դարից հետ ենք մնում ուղղակի, որովհետև աշխարհը առաջ է շարժվում, քայլ առաջ է անում, իսկ մենք դեռ անընդհատ նախկին։ Պետք է Տիկին Գրիգորյան նաև այս իրավիճակի գնահատականը հստակ տրվի, որովհետև բոլոր հարցերը, բոլոր խնդրահարույց կետերը, եթե մեր երկրում խլացվում են նախկին ու ներկայի դիսկուրսի մեջ, մենք որևէ տեղ չենք կարող հասնել։ Շնորհակալություն։